Բարի լույս, եւս մեկ անգամ բարի առավոտ սիրելիներս, միացեք առաջին ծրագրին։ Ես ուզում եմ այս պահին ներկայացնել մեր շատ սիրելի, հարգելի գործընկերներին, մենք այստեղ ունենք կոկո պրոդուկտից ներկայացված հավքիտներ, որոնք մշտապես թարմ են, սննդարար եւ առողջարար։ Դուք էլ ձեր նախաճաշը սկսեք այս առողջ համեղ սնունդով, այն կարող եք ձեռք բերել լավագույն մարկետներից եւ ձեր առավոտները սկսեք իսկապես թարմ եւ առողջ նախաճաշով։ Իսկ ես ասեմ, թե այսօր ինչ ենք պատրաստելու, մենք պատրաստելու ենք աղցան, շատ թեթև, շատ համեղ, բայց նաև շատ հագեցնող։ Ինչ է պետք աղցանի համար, հազարի տերևներ, խառը կանաչի, ունենք կանաչ սոխ նաև, եւ այստեղ իհարկե ունենք էլի շատ սննդարար վիտամիններով հարուստ բանջարեղեն, ունենք դդմիկ, որը պետք է տապակենք։ Ես հենց առաջին հերթին կսկսեմ այդ գործողությունից, եւ այստեղ ունենք չերի գունավոր գեղեցիկ անուշիկ լոլիկներ։ Օգտագործելու ենք կիտրոնի հյութ, աղցանը ամբողջովին պատելու ենք կիտրոնի հյութով, բնականաբար համեմունքներ են լինելու, եւ այստեղ ունենք պանիր, որը օգտագործելու ենք ամենավերջում։ Այնպես որ, սիրելիներս, միացեք մեզ, հետևեք ընթացքին, կամ գրի առեք բաղադրատոմսը, որ հետո պատրաստեք ինքներդ էլ։ Ես հիմա կսկսեմ ամենաառաջին հերթին դդմի, ուրեմն դդմիկի տապակումից։ Այն պետք է կտրատենք փոքրիկ քարակուսիներով եւ տապակենք։ Բայց խոսքս պետք է փոխանցեմ անպայման գործընկերներիս, որովհետեւ մեր հյուրը արդեն տաղավարում է, մենք շատ հետաքրքիր հյուր ունենք եւ սպասվում է շատ հետաքրքիր զրույց։ Խոսքս փոխանցում եմ գործընկերներիս, իսկ դուք մնացեք մեզ հետ առաջին ծրագրի հետ։ Բարի լույս եւ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակվում է։ Ես, ինչպես որ արդեն սկզբից խոստացել էի, որ պիտի գամ քեզ օգնեմ, ես եկել եմ, որպեսզի քեզ օգնեմ։ Ինչ եմ անում, ինչ ես դու արել։ Ապրես, շնորհակալ եմ։ Մենք հիմա այն լուրջ պրոցեսի մեջ ենք, որ պետք է սկսենք իսկական մեր աղցանի պատրաստումը։ Ես հասցրել եմ միայն դդմիկը տապակել, հիմա պետք է սկսենք կտրատման պրոցեսը։ Ինչ ենք կտրատում առաջին հերթին։ Ես սկսում եմ հազարի տերևներից։ Իսկ ո՞նց է, ես սկսեմ հազարի տերևներից։ Դու սկսի, լավ, թող այդպես լինի, դու սկսի հազարի տերևները կտրատել, իսկ ես փայտը բերեմ, որպեսզի կտրատեմ խառը կանաչին։ Ահա, այսօր, այսինքն աղցանի տարբերակ, Ադինա, չես ա։ Այո, իհարկե։ Կարող ենք համարել նաև տակ ինչ որ, քանի որ դդմիկը արդեն գազօջախի վրա տապակել ես, թե՞ ոչ։ Չէ, Վարդ ջան, սա աղցան է, դդմիկը ճիշտ է տապակել ենք, բայց դդմիկը կսառչի եւ կավելացնենք աղցանի մեջ։ Վիտամիններով հարուստ։ Սա լրիվ առողջ ապրելակերպի, ուրեմն աղցան է, որովհետեւ ես ինչպես հասկանում եմ, ոչ ունենք մայոնեզ, ոչ ունենք։ Այսպես լավ է։ Շատ լավ է։ Այո, լավ է։ Միջին հաստության կտրատեք հազարի տերևները, սիրելիս, իսկ կանաչին կտրատելու ենք շատ մանր։ Շատ մանր։ Ամբողջությամբ ենք կտրատելու։ Այո, ինչ ինչտեղ ադրել զամբյուղի մեջ, հենց այդտեղ կտրատենք։ Այսօր Ադինեն առատորեն կանաչեղենի օր է հայտարարել։ Այո, որովհետև շատ-շատ օգտակար է մեր օրգանիզմին եւ շատ կարեւոր է, եւ քանի չնայած ես բողոք ունեմ, այսպես չգիտեմ, գյուղատնտեսներից, ինչի եղանակային պայմանների հետ էր երևի թե կապված այս տարվա բանջարեղենի այս իրավիճակները մի փոքր, կանաչին շատ թանկ էր, ասեմ, այսպես։ Ադինա ջան, կանաչին թանկ էր եւ այսքան կանաչի ես այսօր։ Ես պատկերացնում եմ ձմռանը որքան թանկ է լինելու։ Այնպես որ քանի առիթը կա գոնե այս գներից օգտվենք, թող օգտվենք։ Բայց մի լայֆհակ տարբերակ ես գիտեմ։ Ես ներեգություն խնդրեմ, որ մի լայֆհակ տարբերակ այս պահին մտքիս եկավ, որպեսի մենք կարող, որպեսի կանաչիները ինչ օգտագործենք, քեզ պետք է։ Չէ, ես ուզում եմ կանաչին։ Կանաչեղենը ես լսել եմ, որ այսպես ամանների մեջ են լցնում, դնում են սարսարան, այնտեղ մնում, բայց միևնույն այդ թարմությունը չկա։ Չէ, քո ասած տարբերակը գիտես ինչ է, սրվակների մեջ, այո, սրվակների մեջ ջուր են լցնում, ջուրը չգիտեի։ Այո, մի փոքր ջուր են լցնում, կանաչին փնջով տեղադրում են, ոչ թե տերևի մասը, այլ ոտքերի մասը, այդ արմատի մասը տեղադրում են ջրի մեջ եւ այդպես թողնում են սառնարանում եւ շատ երկար պահպանվում է։ Իսկ քո լայֆը
տարբերակները ունես կանաչու կապված։ Ես կանաչեղենի, չգիտեմ, դա պարզապես օգտակար խորհուրդ, որ թե լայվ խաք, օգտակար խորհուրդ։ Անպայման չորացնենք, լվանալուց հետո անպայման լավ պետք է չորացնել, այնուհետև եթե հնարավոր է որևիցե սրփիչով փաթաթել եւ այդպես պահել սառնարանում, դա երևի թե մեր մայրիկներից եկած սովորություն է, այո, հատկապես անում։ Բայց չորացնելու հանգամանքը շատ կարևոր է։ Բացի դա, նաև ուրեմն ձմեռը ճաշերի մեջ էլ են ավելացնում հենց կանաչիները, որոնք չորացված են, եւ այսպես կարծես համեմունք, թարմ կանաչու համեմունք։ Եվ չորացրած կանաչիները շատ համեղ են, ճիշտ է, թարմի հետ տարբերություն ունեն, համային տարբերություն է տալիս, բայց շատ համեղ են եւ էլի շատ օգտակար են, որովհետեւ պահպանվում են վիտամինները։ Իսկ դդումի մասին կասեմ, սիրելիներս, դդումը քանի հնարավոր է շատ օգտագործեք եւ աշխատեք օգտագործել հում վիճակում։ Ես այսօր ճիշտ է մեր աղցանի համար տապակել եմ, բայց դուք կարող եք նաեւ այս աղցանի համար կարող եք քերիչով անցկացնել դդմիկը եւ այդպես ասես շատ վարունգի փող, ոչ, վարունգի փոխարեն այդպես օգտագործեք այս աղցանի մեջ եւ ընդհանրապես սրտանոթային համակարգի խնդիրներ ունեցող մարդկանց համար դդմիկը շատ կարեւոր է, օգտագործումը դդմիկի, եւ շատ օգտակար է, նպաստում է այդ անոթների խցանումները բացում է, այդ յուղապատ շերտը անոթների ասես հալեցնում է, այն օգտագործե քիչ յուղայնությամբ մածնի մեջ, քերիչով անցկացրեք թարմ դդմիկը, լցրեք մածնի մեջ, այնտեղ ավելացրեք սամիթ անպայման եւ մի փոքր սխտոր, եւ այդպես թող օգտվեն այն մարդիկ, ովքեր իսկապես դրա կարիք ունեն։ Ես վստահեցնում եմ ձեզ, հաջորդ այսպես երբ գնանք բժշկի, ախտորոշումը կլինի իդեալական, որովհետեւ շատ է օգնում։ Ես այ տանիքիս անդամներից, այո, մեկի վրա փորձարկում եք արել, այսպես ասած, եւ հաջողության ենք հասել, իսկապես խոլեստերինը իջեցնում է։ Իսկ խոլեստերինը, բացի խոլեստերինից, առհասարակ իջեցնելուց էլ ինչ նման տարբերակներ ունես, որոնք դու փորձարկել ես դդմիկի հետ կապված։ Դդմի հետ կապված շատ նա բոլոր հիվանդությունների համար շատ լավ է, այնպես որ օգտագործեք։ Հիմա մանրամասը չեմ կարողանա հատ-հատ նշել, որ այսինքն հիվանդությանն է նպաստում, բայց օգտակար վիտամիններով հարուստ սնունդ է։ Այո, հիմա բայց մենք հայտարարենք տեսահոլովակ, բայց ես դիտես ինչ ցանկանում ասել, որ առհասարակ առողջ սնունդը եւ առողջ ապրելակերպով զբաղվելը եւ ապրելը դա շատ կարեւոր է։ Ինչու՞, որովհետեւ յուրաքանչյուրիս համար առավոտյան նախաճաշը պարտադիր պայման է, չնայած նրան, որ մենք չենք հասցնում նախաճաշը շատ օգտակար հավքիթով։ Այո, հավքիթով եւ հատկապես կոկոապրանքանիշի հավքիթով, որը ամենահամեղն է, ամենասննդարարը եւ օգտակարն է, առաջարկում են միշտ ամենահամեղ եւ թարմ հավքիթները, եւ առավոտյան նախաճաշը էլ ավելի համեղ է լինում կոկոապրանքանիշի հավքիթներով։ Եւ չենք մոռանում մեր բոլորի շատ սիրելի արդեն կարկախոսի մասին, կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Գնեք կոկո ապրանքանիշի հավքիթները եւ առավոտը կսկսի էլ ավելի առողջ, էներգիայով լի։ Այո, դու իրավացի ես, ես կտրատում եմ հիմա կանաչին, եւս մեկ անգամ կրկնենք, ինչ ենք պատրաստում, սիրելիներս, պատրաստում ենք աղցան, ինչի համար մեզ անհրաժեշտ է 1000-ի տերևներ, խառը կանաչի եւ կանաչ սող, այստեղ տապակել ենք դդմիկը այդպես պետք է օգտագործենք, ունենք չերի գեղեցիկ գունավոր լոլիկներ, սա էլ կկտրատենք, կավելացնենք աղցանի մեջ, վերջում կօգտագործենք նաև պանիր, համեմված սամիթովի միջայլոց, եւ իհարկե կիտրոնի հյութ ենք օգտագործելու։ Ես ճիշտ եմ կտրատում։ Շատ մանր, բարջան, շատ մանր։ Իսկ լոլիկի հետ կապված, սիրելիներ, մենք գիտենք աշխարհում որքան լոլիկի տեսականի կա, դրանք հիբրիդներ են լինում, դրանք բնական իրենց հունով աճող լոլիկներ են լինում, բայց շատ է տեսականին, շատ է, եթե չեմ սխալվում, 7000-ից ավելի տեսականի կա լոլիկի,
Հիբրիդները հիմնականում գունավորներն են, մինչև անգամ սև գույնի մենք չերի լոլիկներ ունենք, սև են դրանք լինում, մանուշակագույն են լինում, շատ համերը չեն տարբերվում։ Այո, շատ համերը շատ են տարբերվում։ Որ իմ փորձածներից երբևէ չեմ տարբերել, կամ դե արդեն ըստ մարդու քիմքի համի կարող ենք դա արձանագրել։ Գիտես, այնուամենայնիվ եւ իմիջիայլոց ասում են, որքան գույնը մուգ է լինում, այնքան բնականաբար քաղցր է լինում լոլիկը։ Ինքը ժամանակին շատ-շատ վաղուց, դեռ 16-րդ դարում ասում են, որ լոլիկը համարվել է թունավոր սնունդ, այսինքն որպես դեռ փորձած չեն եղել եւ մտածել են, որ այն թունավոր է։ Հետո մի շատ-շատ այսպես հետաքրքիր պատմություն կա, ես անունը չեմ նշի, ում հետ է կապված դա, ում հետ է եղել, որոշել են այդ նախագահին, այդ թագավորին, այսպես ասած, վերացնեն, թույնեն, խոհարարին հանձնարարել են, ասել են ուտեստը պատրաստի այնպես, որ թունավորվի։ Խոհարարը մտածել է, որ հենց պետք է լոլիկ օգտագործի, որովհետև այն մտածել են, որ թունավոր է։ Ուտեստ է պատրաստել լոլիկով եւ դյուրասիրել են, այսինքն մատուցել են թագավորին, իսկ թագավորը կերել է եւ երջանկությունից այսպես աշխուժացել է։ Էլ ավելի հակառակ էֆեկտն է տվել։ Այո, եւ գնացել է իր կարեւոր պետական գործերը շարունակելու։ Այո, եւ այդտեղից հասկացել են, որ իսկապես այն կարելի է օգտագործել։ Ահա։ Իսկ այս զանգերը մեզ հուշում են, որ միանգամից պիտի տեղափոխենք այսօր լրատվական, ծանոթանանք թարմերա, հոսի վերադառնանք եւ շարունակենք։ Բարի լույսային հեռուստադիտողներին, ովքեր հենց այս պահին են միացել մեզ եւ դուք չեք սխալվել, որովհետեւ մեզ մոտ շատ հետաքրքիր է եղել եւ շարունակելու է լինել։ Ես խոհանոցում եմ, Ադրինեն արդեն սկսեց աշխատանքը, դեռ չկարողացա այլ հարցնել ինչ ենք անելու, արդեն միանգամից սկսեց անել։ Որ ժամանակը խնայենք, Էլեն ջան, դրա համար ես ահա ցույց տանք մեր շատ սիրելի հեռուստադիտողին, թե որքան գեղեցիկ են այս չերի գունավոր լոլիկները եւ այս այն տարբերակներից է այն սորտն է, որը դեպի ավելի մուգ գույն է գնում։ Ահա, եթե տեսնում եք ներսի այդ գունային համադրությունը եւ բացից ինչպես է մկանում, հենց այս տարբերակները շատ ասում են քաղցր է, այսպես յուրահատուկ համ ունի եւ իսկապես յուրաքանչյուր գույն ունի իր յուրահատուկ համը։ Մեզ պետք է ընդհանեն այս գեղեցիկ լոլիկները այսպես կլոր կտրատել, որը շատ մեծ է, որը շատ փոքրիկ է, օրինակ այս տարբերակը հենց ամբողջական կթողնենք, ամբողջական կավելացնենք աղցանի մեջ, եթե քեզ նեղություն չէ, ես կխնդրեմ ինձ օգնես, այ հենց այդ գործողությամբ դու զբաղվես, շատ լավ, իսկ ես կիտրոնը քամեմ, որպիսի ավելացնենք մեր աղցանի մեջ, համեմունքներից օգտագործելու ենք ընդհանրապես սև պղպեղ, աղ եւ կիտրոնի հյութ, բնականաբար բուսայուղ եմ օգտագործելու, կամ բուսայուղ, կամ ձիթայուղ, եւ ամենավերջում ձևավորման հետ միասին մենք կօգտագործենք պանիրը։ Հելեն ջան, ես կուզեի մի փոքր պանրի մասին խոսենք։ Խոսենք, իդեպ ինձ շատ հետաքրքիր տեսակ էր, ինձ համար շատ հետաքրքիր էր այս տեսակը։ Կարծես չանախը սամիթով, ես ճիշտ եմ գրել։ Չանախը սամիթով, որը էլի շատ համեղ է, մեր հայկականն է, բայց ես ուզում եմ ասել, որ աշխարում կան, բոլորս բնականաբար գիտենք, շատ թանկ պանիրներ, շատ-շատ արքայական թանկ պանիրներ, եւ ահա այս վերջերս հայտնաբերվել է, այսինքն սերբերը Սերբիայում ստեղծել են, արտադրել են շատ թանկարժեք պանիր, որի անունն է Պուլա։ Ինչն է հետաքրքիր, այն պատրաստվել է ավանակի կաթից եւ այո, շատ թանկարժեք է, նրա 1 կիլոգրամը արժե 1300 եվրո։ Օհո։ Եվ շատ համեղ է, ասում են շատ հարուստ եւ նրբագեղ համ ունի այն, տարբերվում է շատ պանիրներից իր հենց հարուստ համով, եւ ասեմ, որ կա նաեւ ուրիշ պանրի տեսակներ, հիմա կարծես թե 9-ից 10 տեսակն է այսպես
առաջնայինները, թանկարժեք պանիրները, բայց ամեն առաջին տեղում այդ պանիրն է, պուլատեսակի պանիրն է, և մեկ այլ տեսակի պանիր կա, որի մեջ էլի կա ուտելի ոսկի, 24 կարատանոց ոսկի է այդ պանրի մեջ։ Այն անգամ ինչն էինք բացահայտել։ Այն ֆրի վրայի ուտելի ոսկի ցանում։ Այս տարբերակում արդեն պանրի մեջ են օգտագործել 24 կարատանոց ոսկի։ Այնտեղ նաև ոսկուտ պատրաստված, ոսկու այդ հատիկներից պատրաստված լիկյոր կա նաև այդ պանրի մեջ։ Արդեն գրավիչ է։ Արդեն գրավիչ է, այո։ Շատ-շատ հետաքրքիր այսպեսի համեմունքներ կան այդ պանրի մեջ, որը էլի շատ թանկարժ է, և դա արտադրվել է Անգլիայում, իսկ պուլատեսակի պանիրը արտադրվել է Սերբիայում։ Այնպես որ պանիրների պատմությունները շատ զանազան են և շատ հարուստ են, պետք է մի առանձին երևի թե այսպես հաղորդում տրամադրես այդ խոհանոցային ինֆորմացիոն բլոկ ենք բացելու բաղադրիչների մասին առասարակ։ Պանրի վերաբերյալ, և այդպես սիրելիներս, բայց մենք չենք, մեր հայկականն էլ շատ-շատ համեղ է, ճիշտ է, 1300 եվրո պոդքասթը չի արվում 1 կիլոգրամը, բայց այնուամենայնիվ շատ համեղ է, և ես անձամբ շատ-շատ սիրում եմ մեր հայկական, հուսանք աշխարհում նա էլ այդ թանկարժեք պանիրների ցուցակում իր տեղը գտնի հայկական պանիրը, որովհետև իսկապես մեր մթերքները օրգանիկ են, մեր այսպես ասած կենդանիները սնվում են դեռ բնական, այո, օրգանիկ խոտից են օգտվում, այնպես որ հուսանք, որ երբևիցե մեր պանիրն էլ կարժանանա լավ հորիզոնականների։ Ադրիան, եթե թույլ կտաս, շարունակեմ տեղեկատվական ընթացքը, այսպես ասած, մի փոքրիկ ինֆորմացիոն հատվածել ես ներկայացնեմ կանաչ սոխից, մեծ սիրով, այո, դա շատ կարևոր է, հատկապես այս շրջանում, երբ վիրուսային հիվանդությունները արդեն սկսում են գլուխ բարձրացնել սեզոնն է, աշնանային սեզոնին, դա կորոնավիրուսը թողնում ենք մի կողմ, որովհետև այն կարծես մեր կյանքի անբաժան ուղեկիցն է դարձել, ցավոք սրտի, ցավոք, այո, խոսենք վիրուսային հիվանդություններից, որի հիմնական փրկի կանաչ սոխ, առասարակ սոխը սխտորն են, և արևելյան իմաստությունը ասում է, որ ում գրկում կա սոխ, նա զերծ է բոլոր տեսակի հիվանդություններից։ Նաև անհերքելի փաստ է, որ այն աշխատողները, ովքեր աշխատում են սոխի մշակման տնտեսություններում, գրիպով չեն վարակվում։ Ահա, տեսնում եք, որքան հետաքրքիր է, և առասարակ սոխը իր մեջ պարունակում է A, B, E, K վիտամիններ, ինչպես նաև ֆոլատ 2, ֆոսֆոր, մանգան, ծծում, ցինկ, և այս շարքը անվերջ կարելի է թվարկել, որովհետև դա բավականին երկար է, բայց և այնպես առանձնացնելով ցինկը, ցինկի սակավությունը բերում է մազաթափության և եղունների դյուրաբեկության, և նույնիսկ վիրուսային հիվանդությունների ժամանակ վիտամինային կուրս, երբ նշանակում են բժիշկները, ցինկ անպայման ներառում են մեջը, այո, որովհետև ցինկի սակավությունը օրգանիզմում շատ վատ հետևանքների է բերում, և նաև կանաչ սոխը ամրացնում է սրտի անոթներն ու առասարակ անոթների պատերը։ Այո, իրավացի ես, և հակաբորբոքիչ բարձր միջոց է կանաչ սոխը, բոլորդ, այո, այս հանգամանքի վրա աչք մի փակեք, անպայման կանաչ սոխ, ճիշտ է, մենք խուսափում ենք բույրի խնդիր կա, հատկապես այն մարդիկ, ովքեր աշխատանքի են գնում, օրվա մեջ շատ են դուրս գալիս տանից, բնականաբար մի փոքր խուսափում են, բայց այնուամենայնիվ, եթե պահը գտնում եք և հնարավոր է այդ կանաչին օգտագործել, անպայման օգտագործեք, շատ-շատ առողջարար է, ինչ որ Հելենը ասաց, այդ դա կարող եք ամրագրել ձեզ մոտ և հետևել այդ խորհրդին։ Նաև մենք անդադար զգուշացնում ենք, որ երբ սոխ սխտոր են ուտում, կարող են ընդամենը 1 բաժակ կամ կես բաժակ կաթ խմել, և ամբողջովին այդ բույրը վերացնում են, նույնիսկ դուք ինքները չեք զգալու համը, որովհետև երկար ժամանակ սոխի և սխտորի համը մենք զգում ենք բերանի խորոչում, բայց կաթի օգտագործումից հետո նույնիսկ այդ համը կարծես լվանում, մաքրում, տանում է կաթը, այնպես որ պարտադիր կերեք, այնուհետև մի կես բաժակ կաթ եք խմում, այո,
եւ վերջ։ Կաթն է նպաստում, ընկույզն է նպաստում, շոկոլադն է նպաստում, այնպես որ հետևեք այդ խորհուրդներին։ Ցանկացած, ինչպես մշտապես կրկնել ենք, այսօր էլ ես կասեմ, ցանկացած մթերք շատ-շատ կարևոր է մեր օրգանիզմին եւ շատ-շատ պարտադիր է օգտագործելը։ Բացին այն մարդկանց, որոնք ունեն հակացություններ բժշկի կողմից, այնպես որ օգտագործեք եւ ամեն ինչ օգտագործեք չափի մեջ։ Այդ պարագայում ոչ մի խնդիր ես կարծում եմ չենք ունենա։ Ահա, այսպես մենք մեր լոլիկներն էլ կտրատեցինք, հասել ենք վերջին փուլին, ընդհանրապես մեզ մնում է ավելացնել այս մնացած լոլիկները, ես վերջացրի կիտրոնի հյութը եւ բերեմ սև պղպեղը նաեւ։ Ահա, այդ ընթացքում ես ներկայացնեմ մեր գործընկերոջը՝ Կոկո Պրոդուկտի հավքիթներին, որոնք մշտապես թարմ են, ունեն փաթեթավորման շատ գեղեցիկ դիզայն, որակյալ են եւ կարելի է գտնել լավագույն մարկետներում, խանութներում, սուպերմարկետներում եւ իհարկե իրենց կարգախոսն է Կոկո ճիշտ ընտրությունը քո։ Դուք էլ մեզպես գնեք, վայելեք եւ սնվեք առողջ Կոկո հավքիթներով։ Այո, դու շատ իրավացի ես, հավքիթն էլ շատ պարտադիր գործոն է մեր նախաճաշի մեջ, գոնե շաբաթական երկու անգամ հասցրեք հավքիթով որևիցե նախաճաշ պատրաստել եւ ճաշակել։ Ոչ ամենօր իհարկե, բայց հավքիթի օգտագործումը պարտադիր եւ ցանկալի է, որովհետեւ հատկապես հավքիթի սպիտակուցը, այո, հենց սպիտակուցի մեջ մեծականակ սպիտակուցը բառնակում անունն արդեն ամեն բան ասում է, եւ կան մարդիկ, ովքեր ասում են, որ դեղնուցը չպետք է ուտել, այն գիրացնում է, չկա նման բան, դեղնուցը պարտադիր է ուտել, որովհետեւ բազմատեսակ վիտամիններ պարունակում է հենց դեղնուցի մեջ։ Ամեն բան պարզապես չափի մեջ է, կարելի մարդիկ կան 5-6 հատ միանգամից ծվածեղ են պատրաստում եւ ուտում, դա իհարկե սխալ է։ Դա իհարկե սխալ է։ 1-ից 2 հատ է կարելի օրական օգտագործել ծու եւ շաբաթական 2-ից 3 անգամ, ինչպես նշեց Ադրինեն։ Այո, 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 հետևեք ամեն ինչին չափի մեջ եւ ամեն բան լավ կլինի։ Հիմա ինձ մնաց ընդամենը սիրելիս խառնել այս ակցանը եւ ամենավերջում մեր շատ գեղեցիկ եւ սամիթով համեմված պանիրն էլ քերելու ենք վրան։ Ոչ, ավելի շուտ կարելի է այսպես ձերքով հենց փշրել, բսկտել, փշրել աղցանի վրա կամ քարակուսիներով կտրել եւ ավելացնել այս աղցանին։ Վերջում այդ պրոցեսն էլ կկատարենք եւ կճաշակենք այս համեղ թեթև աղցանը։ Այո, իսկ այս պահին եկեք դիտենք Գովազ, շարունակենք եթերը, որովհետեւ շատ հետաքրքիր հյուր է լինելու մեր տաղավարում։ Դե ինչ, ես խոհանոցում եմ եւ մեր եթերը մոտեցել է ամենակարևոր փուլին, ամփոփման փուլին։ Իհարկե շատ նշանակալից հյուրեր ենք ունեցել, բավականին բովանդակալի զրույցներ ենք ունեցել այսօր, բայց եւ այնպես հերթը քոնն է, սիրելիս, արդեն դու պետք է ամփոփես մեր եթերը։ Շնորհակալ եմ Հելեն ջան։ Ես գալիս եմ ձեզ մոտ։ Արի, արի։ Ես շնորհակալ եմ նաեւ մենք այս ընձեռնված հնարավորության համար, որ մենք մշտապես կարողանում ենք մեր հերոստատիտողի հետ կապի մեջ լինել։ Սիրելիներս, մենք ձեզ շատ ենք սիրում եւ ինչ որ այստեղ այս տաղավարում կատարվում է, մենք փորձում ենք այդպիսով ձեր տրամադրությունը բարձրացնել, ձեզ իրազեկել, թե ինչ է կատարվում ընդհանրապես մեր շրջապատում եւ մեր կյանքում։ Հուսով եմ կարողանում ենք ինչ որ չափով ձեզ օգտակար լինենք։ Ես էլ իմ մասով աշխատում եմ ձեր հոգսը մի փոքր թեթևացնել։ Պարզապես այսպես մի փոքր հուշում եւ դուք ըստ դրա կորոշեք, թե ձեր առօրյա հոգսը ոնց պետք է դասավորեք խոհանոցի հետ կապված։ Իհարկե, այս աղցանն էլ այսօր այդ տարբերակներից մեկն էր, այդ առաջարկներից մեկը, որը շատ հագեցնող է իմիջիայլոց, շատ վիտամիններով հարուստ եւ հեշտ պատրաստվող, ինչու ոչ։ Այստեղ ունենք հազարի տերևներ, ունենք չերի գունավոր լոլիկներ, խառը կանաչի, կանաչ սող, կիտրոնի հյութով համեմեցինք եւ այստեղ ունենք նաեւ տապակած դդմիկ, իսկ հիմա ամենավերջում պետք է բնականաբար ավելացնենք այն համեղ մեր ճանախ տեսակի պանիրը, որի մեջ կա սամիթ։ Հիմա պետք է մատուցենք, լցնենք ափսեների մեջ։ Սիրելի հեռուստատիտողներ, ցանկանում եմ հիշեցնել, որ այս պահին կարող եք մուտք գործել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջ, ես արդեն տեղադրել եմ այսօրվա բաղադրը Տոմսը։ Պատրաստման ընթացքն ենք նկարել այսօր, որպեսզի ձեզ էլ ավելի հեշտ եւ հարամարչելի լինի։ Շատ հեշտ եւ արագ պատրաստվող աղցան, լանչի տարբերակ, ես կասեմ։ Գեղեցիկ աղցան, ես կասեմ, ուզում եմ այսպես կարողանամ լոլիկները տեղադրեմ, որպիսի այս գունագեղությունը կարող ենք սա համարել դետոքս աղցան։
չես կարծում։ Եթե պանիր կա, կարծում եմ չէ, միայն եթե բանջարեղենով եւ նաեւ դդմիկը տապակածը։ Եթե քան վիճակում ենք օգտագործենք, շատ լավ դետոքս տարբերակ կլինի, այսինքն օրվա ընթացքում պարզապես 3-ից մինչև 5 անգամ դուք կարող եք ուտել նույն տեսակի սնունդը, համարելով դետոքս բեռնաթափման օր, ինչպես մենք բոլորս ասում ենք, եւ դա պարտադիր եւ ցանկալի է, որովհետեւ շաբաթական կոնը 1 օր պետք է բեռնաթափել մեր օրգանիզմը, մաքրել տոքսիններից, դուրս բերել ավելորդ կուտակված հեղուկը, որովհետեւ շաբաթը ոչ բոլոր օրերին ենք կարող սնվում։ Միանշանակ, հատկապես շաբաթ կիրակի։ Միանշանակ, այո, հատկապես չարաճի։ Բայց գիտես, մի բան ասեմ, Ադրինա, երբ որ հենց արդեն ուրբաթը գալիս է, ասում ենք շաբաթ կիրակի բեռնաթափման օր կանենք, բայց հակառակն է ստացվում լավին, եւ մենք այդ բեռնաթափման օրը ամսվա մեջ նույնիսկ մեկ անգամ էլ չենք անում։ Եւ դրանից չի կարելի բողոքել, որովհետեւ շատ լավ է շաբաթ կիրակին պետք է վայելել, պետք է օգտակ, հատկապես այս եղանակին պետք է գնալ քաղաքի դուրս սնվել համեղ ուտելիքներով, այնպես որ ես կողնակից եմ։ Կխնդրեմ միայն, եթե կարելի է քունջուտը բերել։ Սիրով։ Ես կարող եմ դա էլ արդեն դու ավելացնես եւ Հելենի հետ գնանք նստենք։ Այո, խնդրեմ, ձերը պատրաստ է, կարող եք։ Շնորհակալ եմ։ Գտար փոխանցեմ։ Այո, շնորհակալ։ Գիտեմ քունջուտը կալցիումի մեծ ճափաբաժին է առնակում, ահա, եւ շատ կարեւոր է, որ աղցանի վրա մենք ավելացնում ենք քունջուտ։ Այո, այո, անպայման քունջուտը աղացեք, առավոտյան լցրեք կաթի մեջ եւ հենց այդպես, եթե չեք նախաճաշում, գոնե առավոտյան այդպես քունջուտով կաթով այդ ըմպելիքը խմեք, որպեսզի ունենաք բարձր իմունիտետ, ինչը այս ժամանակներում շատ կարևոր է։ Խնդրեմ, աղջիկներ, գնացեք վարելենք։ Նաև ես գիտես միշտ ինչ եմ անում։ Քունջուտը բովելուց հետո ավելացնում եմ մեղր։ Իդեալական է սուրճի հետ։ Ուղղակի իդեալական փորձել ես։ Շնորհակալ եմ շատ։ Չեմ փորձել, անկեղծ ասած, բայց հետո քրքիր համադրությունը։ Գիտես, նախ առավոտյան այսպես միանգամից թարմանում ես սուրճով։ Եթե քաղցր շոկոլադ չեք ուտում, խմորեղեն չեք ուտում, այդ տարբերակը շատ իդեալական է։ Նախ արյան համակարգն է բարելավում։ Եվ հետո արդեն հագեցնում է։ Մեկ գթալը լիովին հագեցնում է։ Դե նույն տարբերակը նաև ընկույզի տարբերակը, որը բոլորիս քաչայտի է, այո, այնտեղ են նել է։ Շատ համեղ եւ հագեցնող, այնպես որ իմացեք, որ առավոտյան, եթե չեք հասցնում, ուրեմն կամ չեք սիրում առհասարակ քաղցր, խմորեղեն կամ շոկոլադ, այդ տարբերակը ամենահեշտն է եւ ամենահամեղը։ Ադրիան, շնորհակալ ենք քեզ այս համեղ ուտեստի համար, դեռ չենք ճաշակել, բայց դե վստահ եմ, կասկած չկա, որովհետև առաջին իսկ ճաշակումից հետո, երբ առաջին եթերին ես փորձեցի քո պատրաստածը, արդեն հաջորդ օրին ես վստահաբար նստում եմ եւ նույնիսկ առան ճաշակելու մեր հերթատողին փոխանցում եմ այդ համն ու բույրը, որովհետև վստահ էի, որ ամեն բան հիանալի եւ հիասքանչի է ստացվել, մեր խոզուկը արդեն ուտում է։ Շնորհակալ ենք շատ եւ նաեւ շնորհակալ ենք մեր հեռուստադիտողներին, որ այս ժամերը անցկացրին մեզ հետ։ Մշտապես մեզ հետ են։ Շնորհակալ ենք բոլորին, ովքեր որ մնում են միշտ առաջին ծրագրի հետ, որոշում են ընտրել մեզ, դիտում են առավոտյան մեզ, որովհետեւ այսօր իսկապես հագեցած հետաքրքիր եթեր ենք ունեցել մեր աջին։ Առաջարկեց հեշտ, արագ, թեթև տարբերակ։ Հելենի հետ մենք արդեն առաջարկեցինք դետոքս տարբերակ, որը կարող եք պատրաստել առանց դդմիկի։ Ավելի ճիշտ դդմիկով, ուղղակի առանց տապակած։ Այո, դդմիկի ես ամենասկզբում ներեգություն եմ խնդրում, ինչը ամենասկզբում հավելեցի հեռուստադիտողի համար, որ կարող եք ոչ թե տապակել, այլ քերիչով անցկացնել եւ այդպես ավելացնել աղցանի մեջ։ Բայց ինչեւ է այս տարբերակն էլ շատ համեղ, ես առաջարկում եմ միասին փորձենք։ Հաջողություն մաղթենք մեր հեռուստատողին, այնուհետև մենք կվայելենք մեր սննդատեսակը եւ շնորհակալ ենք իսկապես, որ մեզ հետ էիք, թող օրվա շարունակությունը լինի նույնչափ էներգազինող եւ օգտավետ, որքան եւ սկիզբը առաջին ծրագրի հետ միասին։ Շնորհակալ ենք, ես եմ ասում, սիրելիներս, լավ օր ձեզ, լավ օր եք մաղթում, եղեք առողջ, եղեք լավ, Աստված բոլորի սպահապան, մենք ձեզ շատ սիրում ենք։ Կհանդիպենք վաղը առավոտյան 9:50-ին ATV ու եթերում։